Ցուցադրվում են Գերեթ Հայաստանի Գեղարվեստի Պետական Ակադեմիայի շրջանավարտները եւ մենք շատ ուրախ ենք, որ կարողացանք կազմակերպել այս ցուցահանդեսը նկարիչների միությունով։ Շնորհավորում եմ բոլոր շրջանավարտներին եւ այսօր այստեղ ցուցադրվողներին, իրոք հիանալի աշխատանքները, շատ մեծ գործ է արված, երևում է, որոնքը զգալիորեն տարեստարի լավանում է, եւ ես նաեւ ես լինելով այդ հանձնաժողովի մեջ շատ մեծ պարտություն է առնում, որ մեր ակադեմիան այսպիսի շրջանավարտներ է տալիս։ Շատ երկար չխոսեմ, որտեղ ինչքան խոսեմ, միայն պետք է գովեմ։ Շնորհավորում եմ նաև դասախոսական կազմին, ով ջանք եռանչիք նայում մեր ուսանողների տաղային ամեն գիտելիքը ինչ իրենց հարկավոր է։ Այժմ խոսքս ուզում եմ փոխանցել հանրենտով Իսահակյան։ Ուզում եմ սկսել շնորհավորանքից ձեր բոլորին, մենք արդեն շնորհավորել ենք քրիությունների ավարտին, բայց այս ցուցահանդեսը առաջին համար է։ Ես առիթ օգտակար ուզելով, որովհետև այստեղ է հիմա մեր նախարարը, արդեն երկու ձևի ամեն նախարարը, համ մշակույթի, համ բուրում կրթության։ Մնացածներ ուրիշները թողնեն, բայց մենք ուզում ենք ձեզ, պարոն նախարար, շնորհավորել եւ ասել, որ մենք ձեր հետ ենք եւ մենք ուզում ենք, որ դուք էլ մերեք։ Մենք վերաբերվում ենք մեր ցուցահանդեսի համար։ Դուքներ, ովքեր որտեղ հավաքված են, գիտեք, որ սրանք բոլորը չեն։ Այստեղ գեղանկարի, գրաֆիկայի եւ մի քիչ կերամիկայի ուրեմն մասն է կազմում այդ ցուցադրության ցուցադրությունը, եւ դա պատճառը, որովհետեւ առաջին տերը հնարավոր չէ այսքանը տեղավորել, բայց նաեւ ես ուզում եմ ասել, որ այս տարի պարզապես մենք, ոնց որ ասեց միության նախարարն Ուրիկը, որ պարզապես շատ ուրախ ենք, որովհետեւ այն որակը, որ մենք տեսանք մեր շրջանավարտների մոտ, պարզապես չէր կարող ճուրախացնել առաջին հերթին հենց դասախոսներին, որոնք որ աշխատել են ուսանողների հետ, ամբողջ մեր ակադեմիայի կազմը, ընդհանրապես մեր ժողովրդի դիվրախանը, որ այսքան տաղանդած շատ երիտասարդներն են։ Հիմա մենք չենք ուզում շատ երկարացնել, որովհետև մենք ունենք ինչ-որ մի բաժին, իսկ նախարարը շատ քիչ ժամանակ ունի։ Մենք ուզում ենք նաև ձեզ ասել, որ այն մրցանակները, որ մենք արդեն տրադիցիոն ունենք, գեղանկարում, գրաֆիկայի եւ ուրեմն քանդակի ասպարեզում, այս տարի ավելացրել ենք նաեւ մնացած բոլոր բաժինների համար այդ բացանակները, եւ նրանք, ովքեր որ հաղթել են, ստանալ են բացանակները։